Ձեր համար որ տոնն է ավելի, որ տոնի խորհուրդն է ավելի այսպես կարևոր, մարտի 8-ի թե ապրիլի 7-ի։ Մարտի 8-ը հասկացած։ Ինչու՞։ Որտե՞ղ մարտի 8-ը ընդունված միջազգային տոն է, ապրիլի 7-ը ավելի շատ հայկական այդպես նորարար տոն է, հա, որը ընդունվել է 1995 թվականին։ Համար ինձ համար մարտի 8-ը ավելի այդպես խորհուրդ, ավելի մեծ խորհուրդ ունի, թեպետ որ ապրիլի 7-ը համարվում է մայրության գերեզմանության տոնը, բայց ապրիլի 8-ը կանաց միջազգային օրն է։ Ես լինելով կնամեցար ազնվորություն, ինձ համար բոլոր կանայք գեղեցիկ են, լավն են, անկախ նրանից մայր են, թե չէ, դրանք մեր քույրերն են, նրանք մեր կանայք են, մայրերն են, բոլորն էլ արժանի են մեծարանքի։ Որ տոնն է ավելի խորհրդանշական, մարտի 8-ը թե ապրիլի 7-ը։ Ապրիլի 7-ը միանշանակ։ Ինչու՞։ Որը դեսա գապրիլ հեշտակի ավետման օրն է Մարիամ։ Եթե որ Մարիամը պետք է դառնալ մայր, գերբնական ձևի։ Հասկանում եք, սա ինչքան մեծ խորհուրդ է։ Ապրիլի 7-ը, քանի որ նոր մտցված տոնն է, այսպես ասած, ճիշտ է Մարիամ Աստվածածնի հետ կապված տոնն է, բայց դե համենայնդեպս ավելի շատ մենք մարտի 8-ն ենք տոնել, ամենից իմ տարիքի կանայք շնորհավորել։ Կարծես ապրիլի 7-ը մի քանի տարի է որ մտել է մեր կյանքի մեջ, հաճելի տոն է։ Երկու տոներն էլ շատ սիրում եմ, որտեղ երկուսի ժամանակ էլ կանայք մենք այսինքն ունենք գերակաշա։ Իսկ որ տոնին եք ավելի հաճախակի նվերներ գնում։ Ես եւ ապրիլի 7-ին եւ մարտի 8-ին նվեր գնում եմ անկասկած եւ աշխատում եմ, որպեսզի դա լինի ամեն անգամ տարբեր կերպ, ֆանատիկալային տարբերակով, որպեսզի ամեն անգամ նոր զգացողություն լինի։ Վալենտինին ճիշտ որ ասեմ, բայց եթե երկուսի մեջ մարտի 8-ին։ Իսկ նվերներ դեզ ավելի հաճախ որ տոնին են անում։ Մարտի 8-ին։ Մարտի 8-ին ավելի շատ են անում, որտեղ մարտի 8-ը շատ կենտրոնացված տոն է, ավելի, ավելի լավ կազմակերպված է, քան ապրիլի 7-ը, բայց ավելի 7-ին էլ նվերներ անում։ Ավելի շատ որ տոնին են նվերները։ Կարծում եմ մարտի 8-ին։ Մարտի 8-ին ավելի շատ, այո, որտեղ ավելի տարածված է։ Այո, դեռ հնուց եկել է սովորեն այդ տոնին եւ ավելի տարածված։ Քաղաքի մթնոլորտը, միջոցառումները, այս տարիների ընթացքում փոխվել է, ինչ որ դրական դինամիկա նկատի։ Դա միշտ է դրական դինամիկա կա եւ չի կարող չլինի։ Ցավոք չէ, ես չեմ, որովհետեւ բանա կարող է դա ինձ է։ Միանշանակ ծանրությունը մնում է, ճշ մթնոլորտային ճնշումը ասած ասած չակերտավոր մնում է։ Գնալով ավելի գեղեցկանում է, կարևորը որ մաքուր է, կարելի ասել, իհարկե չխոսենք արխիտեկտուրայի մասին, դա ինձ համար այդքան էլ լավ չէ, բայց ամենայնդեպս շատ ավելի հետաքրքիր է դարձել, քան 20-25 տարի առաջ։ Ինչ կմաղթեք կանանց աղջիկներին։ Քաջառողջություն, երջանկություն։ Միշտ գնահատված լինեն ու իրենց արժեքին մնան իսկանք։ Լինեն կանացի եւ դա ամենակարևորն է իմ կարծիքով կանանց աղջիկների համար։ Նրանից մեծ արժեք չկա կնոջ համար, որ դուք մնաք կանացի իրոք մայրը մեկ։ Թող որ մեր հայ կանայք լինեն միշտ գեղեցիկ, այսինքն այնպեսին, ինչպեսին որ միշտ կան, թող լինեն ուժեղ, որովհետև վերջին շրջանում մեծ մոտ այսպես խնդիրները բավական շատ են, ես մաղթում եմ, որ պիսի նրանք միշտ ծաղկուն լինեն և զարդարեն մեր տղամարդկանց առանց նրանց գործ տվածող կյանքը։